մեր բակի փիսիկն է։ Ես նրան ծիրանի եմ անվանում։ Ծիրանագույն երկրիս ծիրանի փիսիկը։ Մեր բակում սև, սպիտակ, չալ պտուլիկ, էլի շատ կատուներ կան, բոլորին էլ շատ սիրում ենք, և կերակրում, և շոյում։ Բայց այսօր ուրախալի լուր եմ իմացել, նաև որ իմ մանկության Կոմիտասի այգում վերադարձել են սկյուռիկները։ Այն ժամանակ, երբ 90-ականներին մասսայական ծառահատումներ էին լինում, Կոմիտասի այգու Պանթեոնի տարածքում սկսեցին վերանալ սկյուռիկները։ Հատվել էին իրենց հիմնական կեր հանդիսացող հաճարենները, իսկ այսօր տեսեք, նորից Կոմիտասի այգում հայտնվել են սկյուռիկները։ Ջան, ուրախություն, իսկապես շատ-շատ եմ ուրախացել։ Սիրելիներս, եթե սկյուռիկներին տեսնեք, հերվից շատ մի մոտեցեք, հյուրասիրեք, ընկույզով լինի, արևածաղիկով լինի, պնդուկ պոպոկով, էսպես ասած։ Այս լուրն էի ուզում ասել։